Հիմա եւս մի փոքրիկ համար ես ու Արմուշը կներկայացնենք ձեզ։ Ուրեմն պատկերացրեք մի այսպիսի իրավիճակ, բոլորից հետ եղել է, դա, երբ որ որևիցե մի գործարան, որովհետեւ մեկի տուն զանգահարելու եք, ինչ որ վերցնում են, ասում են մի ոպե սպասեք, հեսական չէ, ու պատկերացրեք այդ մի ոպե ընթացքում ինչեր են տեղի ունենում։ Ու ասենք հիմա սովորական զանգ, սովորական գործակալություն։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ, ներողություն տնօրեն ինձ կմիացնեք։ Մեկ ոպե։ Տնօրենը տեղում չի։ Գնենք։ Պատկերացրեք զանգ կոնսերվատորիա։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներողություն, դա կոնսերվատորիայից է։ Իհարկե։ Խնդրում եմ, ինձ միացրեք ռեկտորատ, հա։ Մի ոպե։ Բարի պետական։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներողություն, դա Բարի պետականից է։ Իհարկե։ Խնդրում եմ, ինձ կմիացնեք տնօրինությանը։ Մեկ ոպե։ Հեյ, հեյ։ Ա տնօրենը տեղում չի։ Հիմա պատկերացրեք, զանգահարում ենք ժեկ։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ժեկից է։ Հա։ Այդ ջրերի համարում հետ կարող ենք խոսել։ Մի ոպե սպասեք։ Ալո, լսում եմ ձեզ։ Ես ուզում եմ իմանալ, ում հետ կարող ենք խոսել այդ ոռոգման ջրերի համար։ Ա, մի ոպե սպասեք։ Ահա։ Լսում եմ ձեզ։ Ոռոգման ջրերի համար ես ում հետ կարող եմ խոսել։ Տղա ջան, սխալ է զանգել, վաղը մի հատ զանգի։ Հիմա պատկերացրեք, զանգահարում ենք երկչուհի Նանայից բնակարան։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նանայից բնակարանից է։ Այո։ Որ խնդրեմ, հեռախոսը կփոխանցեք Նանային։ Մի ոպե։ Նանա ջան, արի հեռախոսը մոտ եք աշու։ Ես զանգացրեցի։ Հաջորդ զանգը պատկերացրեք երկիչ Թաթուլ Ավոյանենց տուն։ Բարև ձեզ։ Մոնուկը, լայո։ Թաթուլ Ավոյանենց բնակարանից է։ Յաո, խարեպ, յովարո։ Ես խնդրեմ, Թաթուլ Ավոյանին կփոխանցեք հեռախոսը։ Կեմ ոպե, խարեպ։ Խարեպ։ Այո, դու դեք ազա զանգ էր, բելի քի միջ հետո զանգի, խարեպ։ Հաջորդը պատկերացրեք աշխարի ամենաազնիվ մարդու բնակարան զանգ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հակոբին էի խնդրում ես։ Հակոբին։ Այո։ Մի ոպե։ Շուտ։ Մտի բողնիկ շորերը տանի։ Հանյուս։ Մտի բողնիկ կոշիկնի տանի ու լես վաննա մտնի։ Ջուրը միացու։ Ջուրը միացու ասում։ Այդ ձև թրջվի, հա, թրջվի, շամպուն եք սիգախի, կսի խնդրում է սպասում է, Հակոբը լողանում է։ Պատկերացրեք զանգ ապարանի բանկերից մեկում։ Բարև ձեզ։ Ապարան բանկ, բարև ձեզ։ Ձեր բանկում բոմբա տեղադրած 15 վայրկյանից տրաքելու է։ Հանի 15 վարկյանից։ Մի ոպե։ Հաջորդ զանգը պատկերացեք աշխարի ամենաաղքատ գործակալություն զանգ։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր տնօրինին եմ խնդրում։ Իսկ ով է հարցնում։ Հարկայինիցա։
Mirope. La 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 la. La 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 Շնորհակալություն տղաներին, իսկ այս պահին վիտամինի բեմում Ջեյմս Բարի երեկո վիտամին կլապ Այսօր մեր հեռուստաեթերում շատ շատացել են սերիալները, որ ալիքը փոխում ես ցանկացած պահի սերիալը միացած։ Բայց հիմա եկեք ժամանակով հետ գնանք ու հիշենք, թե որ սերիալներից ենք մենք սկսել իրականում սերիալ նայել, ովքեր են մեզ համար եղել իսկական սերիալի հերոսները։ Գնացինք։ Առաջինը իհարկե Ստրկուհի Իզաուրան էր։ Ինքը էլ մի տեսակ սերիալային օլիգարխ էր, որտեղ առաջինը ինքը սկսեց Հայաստան սերիալ բերել։ Վերոնիկա Կաստրան, այն ժամանակվա միակ դերասանուհից մեկն էր, ով եկավ Հայաստան։ Այդ ստացվում է նույն բանը, որ հիմա Վենեսուելայի ներքին գործերի նախարարը ժառանգների դերասաններին տանի իրանց մոտ։ Պրոստը Մարիա, պրոստը սերիալ։ Կինոյի տղա։ Մեկ եք հիշենք, ումից է սկսել այդ կինոյի տղա հասկացողությունը։ Իրանք են բարի, պուպուշ, մռութ կինոյի տղեկը, ինքը, այս մեկը, բա այս մյուսը։ Ձիկի անգել, շատերի սառնարանների վրա է ապրել Նատալիա Օռերոն։ Հիշում եք Ռութին ու Ռաքելին։ Հիմա իրա դեմքին նայեք, էլ ինքը ոնց կարա սերիալի գլխավոր դերակատարը լինի։ Ու մեկ էլ միշտ բոլոր իրանց խառնում են, որ նա Ռութը, որը Ռաքելը, չի մնալու, որ երկուսին էլ նույն դերասանուհի Գլորիա Պերեշն էր խաղում։ Ամեն սերիալում հիմա պարտադիր պետք է մի հատ գիժ լինի։ Բայցի մեկ եք հիշենք, թե ումից սկսեց գժի կերպարը սերիալներում։ Տոնիո Լունացիկն էր։ Այս կնոջը հիշում եք, ինքը խաղում էր բոլոր բրազիլական սերիալներում։ Ինքը Բրանկան էր, ինքը Աննան էր, ինքը Կլարիտան էր, ինքը Սյուզաննան էր, ու չգիտես ինչի բոլոր այդ ֆիլմերում ինքը միշտ այս հրակնիկն էր։ Սուրճ կնոջ բուրմունքով։ Այս Գավիոտանա։ Այս խեղճ աղջկա անունը դրել էին Գավիոտա, ուզում էին մեկ իրան սիրահարվեր։ Վամպիր Բրինյոն։ Մինչև հիմա չեն հասկացել ինչի էր այս մարդը վամպիր։ Այ Կասանդրա, այ լավ ընտիր որակով սերիալի երգ։ Դե որ ասում եմ Կասանդրա, Դարինդան ու Ռանդուն բնականաբար հետն են։ Հիմա այսօր լիքն է նաև կրիմինալ սերիալները, բայց եկեք հիշենք, ումից սկսեց այդ ամենը, ով Հայաստան բերեց կրիմինալ սերիալները, ով է կանգնած ակունքներում, ով է մեր կրիմինալ սերիալների կնքահայրը։ Այսօր ոչ մի սերիալում չկա տենց կերպար, որ տենց բարի ու ճիշտ խորհուրդներ տա ոնց որ հորեղբայր Ալին։ Դետեկտիվ սկսեցինք նայել Մինա Զավուտ Կալոմբո կոչվող անիմաս սերիալից, ու այս մարդը տենց էլ իր պլաշը ոչ մի սերիալում չհանեց։ Ջերրաձեի Աշկանը, ով հեչ մի անգամ չի ուզել իր կոստյումից ունենալ այն կրակներով խփի։ Ու վերջապես Սանտա Բարբարան, սերիալ, որով ապրեցինք 5 տարի, ու մեր ընտանիքի անդամներն էին դարձել արդեն Կրուսը, Իդենը, Սիսին, Ջինան, Ջեֆրին, Կեյտը, Մեյսոնը, Կելին, Թեդ ու այս երկուսը, որ անունները չեմ հիշում։ Ու բնականաբար էլ ինչ սերիալ առանց գովազդի, հիշենք 5 գովազդը։ Ու այսօր ձեզ հրաժեշտ կտամ սերիալային լեզվով։ Amor e felicidade para todos vos, porque gracias, James. Thank you, Jamesin. Կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին. Fastnet-ը միջև հոկտեմբերի 15-ը հայտարարում է ակցիա, բերելով Fastnet-ի գրասենյակ ցանկացած provider-ի միջազգային հեռախոսակապի կամ dial-up-ի task card
Voriți mai gone Fastnet-i carte, că stanac mec am văcear Fastnet-i mijazgăin herrahosacapi cart. Maramas sunt evicuțiunerii hamar, zangare, chisun ciorți, iotana sunt ierec san herrahosamarov, cam ai țeleg ierec W, bionet, chetaiem, caic. Եվ մեկ ինֆորմացիա մեր հանդիսատեսի համար, ովքեր սիրում են մեզ տեսնել ակումբային տարբերակում, ավելի ազատ, ավելի ոչ եթերային հումորներ են սիրում, այսուհետ հոկտեմբերի 10-ից սկսած յուրաքանչյուր ուրբաթ Վիտամին Կլաբի ակումբային ելույթները Ջոս Նորաբաց համալիրում։ Խանջյան 20 հասցեով տեղեկությունների համար զանգահարել 56-0805 հեռախոսահամարով։ Հաղորդման սկզբում խոսք ենք տվել Արամային, որպեսզի որ անդրադառնալու ենք ձեզ, եւ ահա եկավ այդ պահը VTV-ի հյուրն այսօր երգիչ Արամեն։ Արավոտ, արավոտ, իմ աչքերն են չպրկով, միասին ենք ուսով, գնանք ճամփով քարոտ։